ինչի համար ինձ եկեղեցի բերեցիր։ Մեզ այստեղ կարող են տեսնել։ Ոչ ոք էլ չի տեսնի, հիմա բոլորը ժողովի են։ Ասիր, մենք պետք է ամուսնանանք, հիմա կամ երբեք։ Գժվել ես, Ալեն, հայրս ինձ չի ներում։ Հայրդ էլ իմ փոխարեն նույնը կաներ։ Թուրքերը մեր գյուղին են մոտենում։ Տղամարդկանցով որոշել ենք, որ կանայք ու երեխաները առավոտյան պիտի ճամփանեն, սահմանը մոտ է, պիտի փախչեք։ Տղամարդկանց մի մասը կուղեկցեն ձեզ, մնացածը կփորձենք պաշտպանել գյուղը։ Ոչ մեկին չեն խնայում անաստված նրա։ Ախր ինչ են կարել նրանց, ինչի համար են մեզ կոտորում։ Ոչինչ էլ չեն կարել, կավից կուժ ենք ստանում, քարից խաչքար, կարողանում ենք հաց ստեղծել, ուզում են նաև կրակել սովորենք, կսովորենք։ Վախենում եմ, Ալեն, շատ եմ վախենում։ Թող թուրքը վախենա աստծո դատաստանից, իսկ դու ուժ եղիր, ինչ էլ որ պատահի թուրք աստյարների առաջ խոնարհ չլինես, լսում ես, պետք լինի ինքնասպան կլինես։ Գիտակից ողջ կյանքիս ընթացքում երազել եմ, որ ինձ ասեղնագործ դու ստերուզին, որ որդի պարգև ես, սիրում եմ քեզ։ Իսկական զինվոր եղել ես։ Է, իհարկե եղել եմ, հուպարտ եմ դրա համար։ Հորս երազանքն է եղել, որ զինվորական դառնամ։ Ալեն հորս, որի մասի մենք լսել են, սպանել են թուրքերը, ու ևս 1.5 միլիոն այի։ Հիմա որ հերուստացույցով ասում են ցեղասպանություն, դա նկատի ունեն թուրքը։ Պապիկ, իսկ իսկակ էլ կսովորեցնես։ Բալիկս, շատ ծեր եմ դրա համար, հարիկիտ կասես, բայց ավելի լավ է, հիմա դասերդ լավ սովորես, իսկ մեզ կրակո սովորեցնողը թուրքն է, որ չալածեն զենքն իչերից է։ Այն երբ 10 տարի հետո բանակ գնաս, այնտեղ ոչ միան կրակել կսովորես, այդ տղամարդ կդառնաս, երբ ինչպես դու ես ասում, իսկական զինվոր դառնաս, այդ տարի։ Ես ելույթ եմ
հարյուրամյակը կարևոր ժամանակաշրջան է դիտել մեր փոքի երկիրը, քո ու ընկերներիդ ամուր ձեռքերում է լինել։ Ուժերում հանդիսավոր կերպով երդվում եմ ազնվիրաբար ծառայել հայրենիքիս, Հայաստանի Հանրապետությանը, և հանուն նրա չխնայել կյանքս, ենթարկվել Հայաստանի Հանրապետության սահմանադրության օրենքներին, անվերապահորեն կատարել հրամանատարների սրամանը, պահպանել ռազմական գաղտնիքը, ու թե դրժեմ երդումս, թող պատժվեմ օրենքի ամբողջ խստությամբ, երդվում եմ։ Հիշում եմ եւ պատժում։